Աշխատանքի եւ ընտանեկան կյանքի համատեղման հարցը մնում է աշխատաշուկայի հիմնական խնդիրներից մեկը։ Աշխատանքային օրենսգրքում առաջարկվող փոփոխություններով գործադիրը առաջարկում է ապահովել աշխատողների աշխատանքի եւ ընտանեկան պարտականությունների արդյունավետ համատեղումը։ Նախատեսվում է խնամքին մինչեւ 12 տարեկան երեխա ունեցող աշխատողների համար սահմանել ծնողական ժամ եզրույթը երեխային նախադպրոցական կամ հանրակրթական հաստատություն ուղեկցելու կամ հաստատությունից վերցնելու նպատակով։ Օրենսդրորեն նաեւ ամրագրվելու է ճկուն աշխատանքային գրաֆիկի կիրառման հնարավորությունը։ Ծնողական ժամը տրամադրվում է առաջին մինչև 2 երեխա ունեցող ծնողին, խնամատար ծնողին կամ որդեգրողին կամ խնամակալին օրական առավելագույնը 30 րոպե, երկրորդ 3 եւ ավելի երեխա ունեցող ծնողին, խնամատար ծնողին կամ որդեգրողին կամ խնամակալին օրական առավելագույնը 1 ժամ, երրորդ ծնողական ժամը տրամադրվում է աշխատողի գրավոր դիմումի հիման վրա։ Փոփոխությունների մեջ նշվում է, որ ներկայումս նման կարգավորումներ չկան եւ աշխատող ծնողները հաճախ ստիպված են լինում ուշանալ աշխատանքից կամ բախվել կարգապահական խնդիրներին։ Նախագիծը ըստ հիմնավորման կարող է նվազեցնել այդպիսի դեպքերը եւ նպաստել ընտանիքի եւ աշխատանքի միջև հավասարակշռության ապահովմանը։ Մասնագետները այստեղ ուշադրություն են հրավիրում հնարավոր ռիսկերի վրա։ Նրանց կարծիքով կգտնվեն ծնողներ, որոնք չարաշահեն այդ իրավունքը։ Կարող են լինել դեպքեր, երբ աշխատողը համապատասխան դիմումը ներկայացնի, օգտվի ժամային արտոնությունից, մինչդեռ փաստացի երեխային դպրոց է տանում օրինակ տատիկը կամ պապիկը, ռեսուրսներ չկան եւ իրավունք էլ մեծ հաշվով չկա հետևելու անձանց տեղաշարժին։ Մի կողմից սա կարող է որոշ աշխատողներին այսպես օգուտ բերել զուգահեռաբար, սա իրավունքի չարաշահման հարթակ է հանդիսանալու ոչ բարեխիղճ աշխատողների համար։ Մասնագետները կարևորում են, որ թե մասնավոր, թե պետական հաստատությունները պետք է հավասարապես բաշխեն աշխատանքները, որպեսզի ամբողջ ծանրաբեռնվածությունը չընկնի երեխա չունեցող աշխատողի վրա, որն էլ բացասական հետևանքների կբերի։ Ասում են, խնդիրներ կան հատկապես այն դեպքերում, երբ գործատուները երիտասարդ տղաների պարագայում մտածում են, որ նրանք կզորակոչվեն բանակ, իսկ աղջիկները կգնան դեկրետային արձակուրդի, եւ ահա այդ պատճառով էլ աշխատանքի չեն ընդունում երիտասարդներին։ Այն դեպքում, երբ որ կա հայեցողական ընտրություն, աշխատանքային պայմանագիր կնքելու թե ոչ, այս դեպքում գործատուն ի թիվս այլ չափարիչների միգուցե նաև բացասական իմաստով հաշվի առնի արդյոք տվյալ աշխատողը ունի երեխաներ եւ օգտվելու է որոշակի արտոնությունների ժամային, թե ոչ, ու բնականաբար ի վնաս աշխատել ցանկացող անձի մեկնաբանվի իր երեխա ունենալը։ Շատ դեպքերում օրենսդիրը ու գործադիրը հենվելով միջազգային փորձի վրա նույն կարգերը ներդնում են Հայաստանում, այնինչ մասնագետները նկատում են, որ դրանց կիրառումը իրականում հնարավոր կլինի միայն այն ժամանակ, երբ հաշվի կառնեն երկրի մշակութային առանձնահատկությունները ու մենթալիտետը։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։